Սիրելի հայրենակիցներ, ընդունեք խնդրեմ անկեղծ շնորհավորանքներս ու բարեմաղթանքներս ամանորի և Սուրբ Ծնունդի տոների արթիվ։ Այս րոպեներին մենք ևս մեկ անգամ ամփոփում ենք մեր մտքերն ու զգացմունքները, համատում ակնկալիքները իրականության հետ, գիտակցելով, որ դեռ շատ անելիքներ ունենք։ Բոլորի երազանքն է ստեղծել զարգացած, արդար ու անվտանգ պետություն։ Մեզնից է կախված, թե ներկայում արժեքավոր ինչ կստեղծենք վաղվա սերունդների համար։ Վստահ եմ, որ մեր երկրի ու միմյանց հանդեպ ունեցած սրտացավությունը, սերը և ջերմությունը մեզ կբավականացնեն հասնելու համազգային, ընտանեկան ու անձնական նպատակներին։ Այդպես միասնաբար 2018 թվականին արժանապատվորեն պետք է նշենք Հայաստանի առաջի հանրապետության հրճակման 100-ամյա հոբելյանը, ինչպես նաև մայրաքաղաք Երևանի հիմնադրման 2800-ամյակը և Արցախյան շարժման 30-ամյակը։ Սիրելի հայրենակիցներ, կրկին շնորհավորում եմ բոլորիդ Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Մաղթում եմ առողջություն, խաղաղություն ու բարօրություն։ Թող նոր տարին երջանկություն ու հաջողություն բերի ձեր ընտանիքներին ու հարազատներին։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։